կրոնավորների բարեպաշտական հրահանգները։ Ճշմարիտ կրոնավորը պարտավոր է վարել ամեն տեսակ առաքինություններով լի կյանք, որպեսզի ներքուստ լինի այն, ինչ որ արտաքուստ է երևում մարդկանց։ Եվ հատկապես ներքուստ պարտավոր է ավելի կատարյալ լինել, քան արտաքուստ, որովհետև Աստված տեսնում է մեզ և ուրել, որ գտնվենք, պարտավոր ենք պաշտել նրան ամեն ինչից վեր և իր առջև լինել մաքուր, ինչպես հրեշտակները։ Ամեն օր պետք է նորոգենք մեր առաջադրանքները, բորբոքենք մեր եռանդը այնպես, որ կարծես թե այսօր ենք սկսել մեր դարձը, և ասենք. Աստված իմ, օգնիր ինձ գործադրել բարի առաջադրանքներս և սրբությամբ ծառայել քեզ։ Տուր ինձ բոլոր գործերս լավ կատարելու շնորը, որովհետև մինչև այժմ արածս ոչինչ էր։ Մեր առաջադիմության չափանիշը մեր հաստատուն առաջադրանքներն են։ Ով ցանկանում է առաջադիմել, պետք է որ ճիք գործադրի։ Եթե իր առջև հաստատուն առաջադրանքներ տնողը հաճախ է սայթաքում, ինչ պետք է լինի այն մարդու վիճակը, որը քիչ կամ թեթև առաջադրանքներ է ընդունում։ Բազում ձևերով ենք, սակայն, թողում մեր առաջադրանքները։ Եվ մեր պարտականությունների հանդեպ փոքրիկ զանցարումն անգամ առանց վատթար հետևանքների չի մնում։ Արդարների ընդունած առաջադրանքները ավելի Աստծո շնորի վրա են հիմնված, քան իրենց իմաստության, և այս է պատճառը, որ իրենց բոլոր գործերում միայն Աստծո վրա են դնում իրենց հույսը։ Որովհետև մարդիկ ծրագրում են իրենց ճանապարհները, բայց Աստված է կարգադրում, և մարդը իր ճանապարհների տերը չէ։ Եթե երբեմն մի բարի գործի կամ մեր ընկերոջ օգուտի համար զանց առնենք մեր ջերմերանդական սովորույթ հրահանգներից մեկը, շատ հեշտ կլինի հետո այդ պակասը լրացումը։ Բայց եթե զանց առնենք ծուլության կամ անհոգության պատճառով, հանցավոր ենք, և դրա տխուր հետևանքները ապագայում կկրենք անպայման։ Նույնիսկ եթե կատարենք մեր հնարավորությունների սահմաններում ամփոփված ամեն բան, շատ գործերում երբեմն հեշտորեն պիտի թերանանք։ Միշտ, սակայն, պետք է որևիցե մի առաջադրանք ընդունենք, հատկապես այն թերությունների դեմ, որոնք մեր առաջադիմության գլխավոր արգելքն են հանդիսանում։ Պետք է հավասարապես լավ քննենք ու կարգի դնենք մեր ներքինն ու արտաքինը, որովհետև երկուսն էլ անհրաժեշտ են հոգևոր առաջադիմության համար։ Եթե չես կարող միշտ ամփոփ մնալ, գետ երբեմն ամփոփվիր։ Օրը մեկ անգամ, առավոտյան կամ երեկոյան։ Առավոտյան ընդունիր առաջադրանքդ, երեկոյան քննիր ընթացքը։ Տես թե ինչ արեցիր խոսքով, գործով և մտածումներով։ Թերևս հաճախ վշտացրիր Աստծուն և ընկերոջդ։ Քաջարի մարտիկի նման զինվիր ընդդեմ սատանայի հարձակումների։ Զսպիր անժուշկալությունդ, և հեշտորեն կզսպվեն մարմնիդ մյուս բոլոր ցանկությունները։ Երբեք անգործ մի մնա, կարդա, գրիր, աղոթիր, մտածիր, զբաղվիր հասարակությանը օգտակար որևէ մի գործով, բայց նյութական աշխատանքներիդ ընտրության հարցում չափավոր եղիր, որովհետև դրանք հավասարապես պատշաճ չեն բոլորին։ Ինչու որ դուրս է հասարակությանը վերաբերվող հրահանգներից, հայտնապես բոլորի առաջ մի կատարիր։ Ավելի արդյունավետ է անձնական ջերմեռանդությունների ծածուկ կատարումը։ Խուսափիր հասարակության աղոթքների հանդեպ անհոգ գտնվելուց, նախասիրածդ աղոթքներին առաջնություն մի տուր։ Հավատարմությամբ ու անթերի կերպով, նախ օրենքով հրամայվածները կատարիր, ապա ավելացած ժամանակը հատկացրու անձնական ջերմեռանդություններին։ Անհնար է, որ միևնույն հրահանգը հարմար լինի բոլորին։ Մեկը սա է պատշաճում, մյուսի մեկ ուրիշն է ավելի օգտակար։ Սիրում ենք ժամանակի համաձայն փոփոխության ենթարկել դրանք։ Կան, որ տոնական օրերին են ավելի հաճելի, կան էլ, որ ավելի հարմար է սովորական օրերին։ Ոմանք մեզ օգտակար են փորձության ժամին, ուրիշներ խաղաղության և հնգստության մեջ։ Բազմատեսակ են նաև խորհրդածումները,
Կան, որ տխրության պահերին են սփոփում մեր հոգին, կան էլ, որ հոգե սփոփ են, երբ ցնծում ենք Աստծո սիրո մեջ։ Մեծ տոներին հարկավոր է փոխել մեր ջերմերանդական հրահանգները և սրտի առավել սաստիկ մղումով հայցել սրբերի բարեխոսությունը։ Պետք է, որ առաջադրենք մեկ տոնից մինչև մյուսը ապրել այնպես, որ կարծես թե մեկնելու էինք այս աշխարից և մտնելու հավիտենական ուրախության մեջ։ Խնամքով և ուրախությամբ պետք է պատրաստվենք մեծ տոներին, առավել սիրավար հոգիով և օրենքների հավատարիմ պահպանմամբ, կարծես թե մոտ ժամանակներից տիրոջ ձեռքերից ընդունելու էինք մեր վարձը։ Եթե այդ ժամը ուշանա, մեզ տակավին անպատրաստ ու անարժան համարենք այն անհուն փառքին, որ մեր առաջ պիտի հայտնվի, երբ հնչիր ժամը։ Աշխատենք լավագույնս պատրաստվել այդ դեպքին, Երանի այն ծառային, որին արթունքը գտնի տերը, երբ գա, նրան իր ամբողջ ունեցվածքի վրա վերակացուկը կարգի։ Ղուկաս 12:37.